Մեկ անգամ ծնվել է, մեկ անգամ մահանալու է։ Վերադառնա իր ընտանիքը, իր կնոջ մոտ, իր բալիկների մոտ, իր, ոնց ասեմ, ընտանիք վերադառնա, կամ նոր ընտանիք կազմի, հնարավորություն տա։ Երկրորդը կսխալվի, մեղք իրա վիզը, բայց դու լավ բան արա, մարդկանց հիշողության մեջ մնա, ի պատիվ այս որոշման, այս կառավարության, այս քայլի, որ կարողանաս բարի գործ կատարես։ Ոնց ասեմ, 90%-ը գոհ շնորհակալ փառք տալով ու կսկսի իր նոր կյանքը կսկսի։ Իսկն բանտի դռները բացվելու են, պարոն Ծառուկյան, ձեր իշխանության գալու պարագայում։ Ոչ թե Բանտերի դռները։ Որոշում ենք կայացնելու, նայենք, բացի են վատ հոդվածներից, մնացած որ մինչև 10 տարի հոդվածում, այո, ներում եմ շնորհավորել։ Ներում։ Առաջին ինչ որ ասում են, հե, Մակարյան գլուխը ցաված։ Ինչ չես ուզում լսես։ Հաշկերս ա ցավում։ Հաշկեր։